Բարի եկեք սիրելիներ, մեր այսօրվա ճշմարտության խոսքը հաղորդման։ Այսօր գուզենք բարևել մեր հայ հոգևոր եղբայրներ և քույրեր, որ գտնվին Սվիցերիո մեջ, թող Տերը արատաբես օրհնեցեզ։ Սիրելիներ, հիշեցեք, թե ան որ Հիսուս Քրիստոսին յետևեն գուքա, խավարի մեջ պիտի չիքալե։ Ուրեմն, զորացուցեք ձեր հավատքը, գիտնալով, թե ձեր երկնային հայրը բնավ ձեզի մինակ պիտի չիցքե և խավարի մեջ են պիտի ազատե։ Անցենք այսօրվա նյութերուն։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Մենք կրկին անգամ միասին կգտնվենք եւ լույս եղավ հաղորդաշարի շուրջը։ Եվ ահա արդեն մի քանի հաղորդաշար է, որ միասին կխոսենք առակների մասին, Հիսուսի առակների մասին։ Եվ այսօր պետք է խոսենք միասին Հիսուսի 4 առակների մասին, որ քիչ անց կտեսնեք, որ մեկը մյուսի հետ կապված բաներ ունի։ Այդ առակներից առաջինն է մանանիխի առակը, խմորին առակը, պահված գանձի առակը եւ մարգարիտին առակը։ Եվ պատվելի Սարկիս Բարոյանի հետ միասին տեսնենք, թե ինչպես կարող ենք այս բոլոր 4 առակները միասին կապել եւ առաջանալ։ Պատվելի Սարկիս, ողջույն։ Ողջույն։ Ահա 4 առակի շուրջ պետք է միասին խոսենք։ Այո։ Եվ կարելի է հետեւյալ խոսքը ասել, մեկը մյուսից հետաքրքիր ավելի։ Գարջ առակներ են։ Այո։ Եւ ամեն մեկուն մեջ հարուստ իմաստ կա։ Եվ ամեն այս 4 առակները Հիսուս կսկսի խոսելով, ասելով երկնքի թակավորությունը կնմանի։ Այո։ Երբեմն մենք կմտածենք, ի՞նչ է երկնքի թակավորությունը։ Ի՞նչ ասել կուզե Հիսուս երկնքի թակավորությունը։ Եվ ասկի առաջ խոսեցանք այս առակներուն, այդ սկիզբը, երբ Հիսուս կսկսի ասելով երկնքի թակավորությունը, բարձրապես կուզեմ հիշեցնել մեր սիրելի հերոստատի դողներու, որ երկնքի թակավորությունը ասել է երկնային բաները, որ այսօր արդեն գա։ Ուրեմն շատերը կարծեն երկնքի թակավորությունը այդ որ օրը պիտի ըլլա, երբ Թադաստանը ըլլա եւ հավիտնականության մեջի մասինն է, որ Հիսուս կխոսի, չէ։ Երկնքի թակավորությունը այդ միտքն է, այդ քոյություն ունեցող վիճակն է, ապրելաձևն է, ապրելաձևն է, որ արդեն գա։ Այո։ Եվ երկնայինն է, որ Աստված գուզե բերել մեզի մեր այսօրվանին մեջ։ Եվ շարունակություն պետք է ունենա հավիտենականության։ Այո, որ գսկսի այն օրվնե, որ անցմը գվորոշե մտնել այդ ուղության մեջ, այսինքն ընդունել Հիսուսին որպես Տեր եւ Բրգիչ, եւ ինչպես Հիսուս կսե, ես եմ Թուրը, ուրեմն մտնալով Հիսուսեն այդ տեսակ ապրելակերպի, այդ տեսակ թակավորության մեջ, այդ տեսակ միջավայրի մեջ մտնել, որուն գլուխը, որուն թակավորը Հիսուսն է։ Ուրեմն Հիսուս կսե, ահա ձեզի մի քանի առակներ բացեմ, մի քիչ այդ տեսակ մտածելակերպները ցեզի հասցնեմ, կամ այդ երկնային աշխարհը ցեզի փածադրեմ, եւ այդպես կսկսի շատ առակներ։ Եվ առաջի առակը, որի մասին պետք է խոսենք, մանանեխի առակն է, եւ որը կտեսնենք, սերմերի մեջ ամենապստիկն է, բայց երբ որ կծախի կմեծանա, բոլորից մեծ կլինի։ Ճիշտ այդ բանը գսե Հիսուս, ուրեմն Մատթեոս 13-րդ գլխու մեջն է, գարտանք։ Ուրիշ առակ մնալ հարաճ բերավ Հիսուս անոնց ու ասավ. Երկնքի թակավորությունը մանանեխի հադի նման է, որ մարդը արավ իր արդին մեջ ցանեց։ Ան բոլոր սերմերեն բզդիկ է, բայց երբ աճի, բոլոր խոդեղեններեն մեծ ձար գլա։ Այնպես որ երկնքի թրջունները գուքան եւ անոր ջուղերուն վրա գհանք չին։ Հոյագապրոսկ։ Այս որ կասի, սերմերի մեջ ամենապստիկն է, ի՞նչ ասել կուզի։ Ամենից ավելի քիչ հետաքրքիր է մարդուն, ավելի քիչ ձգտելիք է մարդու համար, ինչ զուգահեռներ կուզի աներ Հիսուսը։ Հիսուսը ասել գուզե, որ երկնքի թակավորությունը գնմանի այնպես բանիմը, որ աչկարուչ է նախ։ Այո։ Սերմը փոքր բանն է։ Երբեմն վրան արգ գող կրդեն գանցնին ժողովուրդը, սերմը գարը մանանեխի հադիգը ամենեն փոքրն է, ինչպես ասվեցավ եւ ինչպես գիտենք։ Ուրեմն աչկարու բամը չէ, այսպես տեսանելի հրապուրվելիք, հրապուրվելիք բամը չէ, սկիզբը, այո, երկնքի թակավորության սկիզբը միշտ բզդիկ կսկսի, գսկսի այն ձևով, որ շատ մեծ այսպես ավերումներ կան, խանգարանքներ չի բերեր, կամաց կսկսի, բզդիկ կսկսի, բայց երբ որ այն բզդիկ սերմը, որ շատ աչկարու չէ, գտնես այն դեղը, որ այն արդը, այն հողը, որ ինչպես ասեմ, փուսելու համար
լավ վայրմն է, բարդրաստն է, այն բզդիկ սերմը բիդելա շատ մեծ, բիդի դա կեզի շատ մեծ հետևան կամ շատ մեծ արդյունք, անչափ մեծ արդյունք, որ երկնքի թռչունները պիտի հանգչին, ուրեմն զարմանալի բան գրեցնենք աստեղ, երկնքի թռչունները, որ սերմ գնենք այսպես արդին մեջ, շատ հողակորձները գիտեն, որ երկնքի թռչունները ուղղակի գուտեն, սերմը գուտեն, մանանեխի հադիգը անչափ հետաքրքրական սերմը չէ թռչուններուն համար, քանի որ շատ բզդիկ է, չեն հոգնիր քալու և մանանեխի հադիգը ուտելու, բայց կսե այս հատվածը Հիսուս կսե, որ այն սերմը կսե, որ մանանեխի հադիգ է, որ թռչունները նույնիսկ կարևորություն չեն դար, անչափ պիտի մեզնա, որ ամեն մարդու համար հանգչելիք և օրտնվերիք տեղ դիտելա նույնիսկ թռչուններուն, ահա վասիկ երկնքի թագավորությունը հոս առաջինը ինչպես Հիսուս կներկայացնի, որ դուք կգարձեք, որ երկնային բաները անչափ կարևոր չեն, դուք կգարձեք, որ երկնային բաները անչափ օգտակար չեն, մենք ինչ գործեր ունենք գնելիք, մենք ինչ վազվզուկներ ու եդևեն պետք է հերթանք, մենք ինչ մտահոգություններ ունենք, ասունենք, անունենք, բայց կսե Հիսուս, եթե թուն գարենաս երկնքի թագավորության երկնային բաներուն ազո խոսքին դեղ դաս, թերևս թուն կգարձես ադիկապամը չլար քո կյանքիդ մեջ, բայց թուն դեղ դուր, ցանե անիկա, ցանե քո արդիդ մեջ, արի դուր, որ այդ խոսքը մտնա, նույնիսկ եթե թուն բամը չսկաս, շատեր կսպասեն, որ Աստուծո բամը զգան, կամ դեսիլք մտեսնեն, կամ երազ մտեսնեն, և գսեն աման, աման երազ դեսանք բաներ մը եղավ, բայց երկնքի թագավորությունը բարձ հավատք մնե, որ պիտի տնես և պիտի թույլ տաս, որ Աստծո խոսքը դեղ առնե, ինչպես այդ հադիգ առնես և արդին մեջ, հողին մեջ կցանես, այնպես էլ աստվածային խոսքը պետք է առնես և քո օրվանդ մեջ պետք է ցանես, նույնիսկ եթե թուն չես կարծեր, որ բամը գլա, քիծած եղիր սիրելու ընտիր, եթե թուն հավատաս Աստծո խոսքին, այն խոսքը քո մեջդ պիտի սկսի մեծնալ, և այնպես մեջդ պիտի մեծնա, այնպես դեղ պիտի դա քո կյանքիդ, այնպես քո միջոցավոտ ուրիշներուն, որ հանգչելի խաղաղության, օրտնության, փրկության վայր մը դիտելա քո կյանքդ։ Հետևյալ պատկերը արջևս եկավ, շատ անգամ լավ ճաշ եփող անձնավորություն, երբ որ իր ճաշատեսակը կուզի մատուցաներ, շատ անգամ այն ձևով կմատուցանի, կբացատրի, անգամ հոտը քիտը չանցած ուզում ես ուտել արդեն։ Այո, այո։ Կարծես Հիսուս երկնքի թագավորություն ու իրոք այնպիսի գեղեցիկ, այնպիսի խորություն ունի, որ մատուցումից արդեն ցանկություն է առաջարկում մտնել։ Այո։ Այս պատկերը անմիջապես մի տեսի։ Այո, այո։ Այդ բզդիկը, որ պիտի մեծնա և ամեն գսե փուրսեղեններեն ավելի մեծ պիտելա, այդ բզդիկը, որ չերևնար, թռչուններ ունի չեն ու դրանչա, որ կարևոր բան չէ, բայց անոր մեջ կա զորություն, եթե մենք աստվածայինին դեղ դանք, որչաբալ բզդիկ, անոր մեջ կա զորություն, և եթե դեղ դաս և ցանես հավատքը, և ասի հավատքի խոսք է, երկնքի թագավորությունը կնմանի այդ հավատք ունեցող անձին, որ աստվածայինը գարնի և գցանի իր ամենօրվա կյանքին մեջ, երբ դու գցանես քո ամենօրվա կյանքին մեջ, այն դեղը քեզ օրտություն բերելա։ Շատեր կան և մեր ունգնդիրներեն այսօր շատեր նույնիսկ մեզի հիմա գսեն գրնան ասել, որ մենք ժամանակ չունենք Աստծո բաներով սպաղվելու, մենք ժամանակ չունենք Աստծո խոսքը գարթալու, մենք գիրակի աշխատենք, երկու շաբթի աշխատենք, ամեն օրերը աշխատենք, ժամանակ չունենք հանգստանալու, բայց սիրելու ընդդիր ահավասի քեզի մարդահրավեր այսօր, մարդահրավերը այդ է, որ թուն աստվածայինին դեղ դուր, դեղ դուր, թող ցանվի քո մեջդ, դուր քնա լս Աստծո խոսքը, ինչ որ հիմա գնես, շարունակե լսել, քնա մեր գայքը, մեր կարոզները լսե, ուրիշներուն կարոզները լսե, եկեղեցական կարոզները լսե, որ աստվածայինը քո մեջդ մտնե, երբ աստվածայինը քո մեջդ կմտնե, անշուշտ ճշմարիտ խոսքը, աղանդավորներ չեն, կամ սխալ կարոզիչներու մասին չէ խոսքս, խոսքս սուբքրային խոսքերու մասին է, որ երբ որ աստվածայինը կմտնե մեր սրդերուն մեջ, այն ադին ատտեղեն պիտի սկսի գամաց, գամաց բդուղներ դալու, գամաց, գամաց, և այնպես պիտի մեծնա, որ մեծ օրտնություններ պիտի ելնա։ Ասի առաջին առակն է։ Թերևս Սարկիս եղբայր, առակներով այսպես մեկ առաջանանք և տեսնենք վերջում ինչպես կարողանք միասին շախ կապել։ Այո, այո։ Անցնենք երկրորդ առակին։ Երկրորդ առակը ուրեմն խմորին առակն է։ Այո։ Ահա ասիկ ինչ կպատահի։ Ուրիշ առակ մնալ պատմեց Հիսուս ըսավանոց։ Երկնքի թագավորությունը խմորի նման է, որ գինը արավ երեք թրիվ ալյուրի մեջ բահեց, մինչև բոլորն էլ խմորեցավ։ Ուրեմն հոստեղ հետևյալ է Հիսուսին պատկերը։
թթ խմորը գա, գիտեք թթ խմորը գառնենք եւ խմորի մեջ գտնենք, որ խմորը ուրի։ Այո։ Հա։ Որ հաց չնենք կամ թորտ չնենք կամ ինչ որ է։ Ուրեմն գսա Հիսուս։ Երկինքի տակավորը գնման է այդ գնոջ, որ այդ թթ խմորը գառնի եւ 3 տրիվ ալյուրի մեջ գտնի։ 3 տրիվ ալյուրը 20 կիլո է։ 20 կիլո։ 20 կիլո ալյուրը բավական մեծ բան է։ Այո։ Բավական մեծ։ Ծավալ ունի։ Հա, ծավալ ունի։ Գսա այդ բզդիկ թթ խմորը գառնի եւ գտնի մեծ ծավալին մեջ։ Եվ ինչ կբադայի այդ բզդիկ խմորը, թթ խմորը, բոլոր ալյուրը գգրավե եւ գնե խմոր։ Այո։ Ինչ կսել գուզե Հիսուս ոստերեն։ Նորեն նույն միտքը, բզդիկ աստվածային բաներ, եւ որ գմտնա այնտեղ, որ անգարելի բան կա, երբեք ալյուրը մինագը խմոր չլար։ Անգարելի է։ Բայց եթե որ թթ խմորը գուկա եւ հոն այնտեղ գմտնա այդ մեծ, այդ անգարելի 20 կիլոնոց ալյուրը, ահա վասի բոլորովին, բոլորովին խմոր գլա իր տեղը գահստի։ Նույն պատկերը աստվածային բզդիկ բաները, եթե թույլ տաս որ մտնա սրդիդ մեջ, անպայման քու բոլոր ծավալներդ պիտի մեծնան եւ քեզի օրտնապեր ուղություններ պիտի տան, ահա վասի երկնքի թակավորությունը, մեկ խոսքով ահա վասի քրիստոնեական մեր հավատքի խոսքը, ահա վասի ճշմարտության խոսքը աստվածային, որ եւ որ թույլ տաս սրդիդ մեջ բոլորովին գփոխեք ու ցանկը։ Այսօր մեջ գնանք նաև երկար խոսիլ, թե ալյուր ինչ կներգայացնի, ինչպես ալյուրը խմոր գլա, ինչ ասել է մեր ցանկին մեջ եւ այլն։ Շատ խորունգ բաներ կա, բայց հիմքը այս արագին հիմքը ադի է, որ եթե ցուն թույլ տաս աստվածայինին, աստվածայինը իր գործը կան, իր գործը վիրան է։ Այո։ Ահավասիկ տեսանք այս երկու առակների մեջ Սարկիս երբար պստիկ մի բան, որ կմեծանա եւ տեղ կգրավի եւ բոլորից մեծ կլինի։ Այո, այո։ Եվ մեզ այս հաջորդ առակները, որի մասին պետք է խոսենք, կտեսնենք, որ պահված գանձի մասին է։ Մարգարիտի առակը նաեւ գանձի մասին է։ Եվ կտեսնենք, որ պահված բան է, որի պետք է փնտրել եւ գտնել, եւ երբ որ կգտնես, գանձ կգտնես։ Այո, այո, ճիշտ նույնը։ Դարտանք։ Թարցալ երկնքի տակավորությունը արդիմը մեջ բահված կանցի մը գնմանի, որ մարդ մը գտնելով գծածկի եւ ուրախութենեն գերտա բոլոր ունեցածը գծախե ու այն արդը գկնի։ Ուրեմն երկնքի տակավորությունը գնմանի, ուրեմն այդ բահված կանցի, քիչ առաջ մենք տեսանք այդ բզդիկ մանանեխին, կամ տեսանք այդ բզդիկ թթխոմորին, հիմա գտեսնանք բահված բայց մեծ կանցին, ինքը կանցին արժեքը մեծ է, բայց բահված է։ Զարմանալի բան, մինչև այնadien որ այդ մեծ բահված կանցը չի գտնվի, կանցը իր կորձը չի գտնարի։ Այո։ Մենք կռնալալ, մենք դուն ունենանք շատ եւ անորդակը հազարավոր միլիոնարով ոսկիներ ունենանք, բայց բահված է, որուն օգուտ, եթե մենք չգտնանք անիգա։ Նույն բաննալ, ահավասիկ արդմը, որուն մեջ բահված կանցը մը գա եւ մարդը գտնի, հիմա ինչպես կգտնի չենք գիտեր, գտնդրե արդյոք, կամ փախտի բերմամբ գտնի, արդյոք գանցներ ոտքը կզառնի գինը, չեմ գիտեր, բայց գգտնի։ Երբ գգտնի, ի՞նչ կնի, գծածկի այդ ցանցը։ Ինչու գծածկի, շատ լոգիկ է, ինչու գծա, որ ուրիշները չտեսնեն։ Գծածկի, որ իրեն հանգար չլինի, ինքը բաց թողնի։ Այո, հանգար չլինի, որ ուրիշը արդե եւ ինքը առանց ցանցի մնա։ Վերջապես դեսավ ինչ է ցանցը։ Ուրեմն այդ ցանցը գբահ է, որ երթա եւ իր բաժինը գադարի։ Իր բաժինը ի՞նչ էր այս մարդուն, իր բոլոր ունեցածը գծախ է եւ այն արդը գքնե, շատ մեծ ասիգա մարդկային կործ մը գնե։ Այս մարդը քանի որ տեսավ քանցին մեծությունը, արժեքը, քանցին հարստությունը, երևակայեց, ասավ, եթե ես այս քանցը ունենամ, ի՞նչ մեծ բաներ գլա իմ ցանկից մեջ։ Ուրեմն գարժի իմ բոլոր եղած չեղած ամբողջ կեցությունս, կացությունս դադարեցնել եմ այս։ Այո, գարժի ես փոխեմ իմ ապրելակերպս։ Գարժի ես ծախեմ ինչ որ ունեմ, ինձի համար մյուս բաները երկրորդական են։ Ինձի համար այս քանցին փախտադելով մնացած ունեցածներս ոչինչ են։ Թերևս այս խոսքի վրա կարող ենք Հիսուսի հետևյալ խոսքը ասել, որ մինչև մարդ վերստին չծնվի, երկնային թակավորություն չի մտնի, եւ որ ասում է, հինը անցնում է եւ նորն է գալիս, ահավասիկ իրավիճակ, որ իր ամբողջ կացությունը, կեցությունը կվաճառի, իր ամբողջ ձեռք բերվածը կվաճառի եւ կգա ուրիշ մի
գտնված նոր գանցքը գտնի, այսինքն հինը կփոխվի նորի։ Այո, այո։ Ինչու, քանի որ այսօր այս նյութին, ասենք թե հանկույծը կամ գետրոնը ուր է, այն է որ մարդը հասկացավ, որ բահվածը կանցեր։ Եթե չգիտար որ կանցեր, գսա ինչ օգնեմ, երթամ արդս ձախեմ, ինչ պետք է աս բոլոր բաները երթամ, ես իմ ցանկը շարունակեմ, ուրեմն հոստեղ անշուշտ կա հոգևոր մեծ իմաստ։ Այսօր շատեր երկնքի թակավորության մասին մեկ խոսքով երկնային բաներով չեն սպահվիր։ Գիտեք ինչու, քանի որ չեն գիտե որ անոնք կանց են։ Եթե գիտնայիր Աստծո բարգևը, ինչպես Հիսուս գսա Սամարացին, եթե գիտնայիր Աստծո բարգևը, թուն իր մեպիդի ուզեիր։ Մեկ խոսքով, եթե գիտնայինք թե Աստվածային հարստությունը, աստվածային խոսքը, աստվածային ապրելակերպը, Հիսուսի հետ մեր ունեցած այս ցանկը, ո՞ր չափ կանցե, ո՞ր չափ հարստությունը, եթե ավի գիտնայինք, մնացած բաները բոլոր երկրորդականի կդանեինք եւ առաջնակարգ տեղ գտնեինք աստվածային խոսքին, առաջնակարգ տեղ գտնեինք այս Հիսուսի խոսքին, գիտնալով որ թերևս այս Հիսուսի խոսքին կամ Հիսուսով քարելու համար մի քանի զողություններ պետք է ունենք, գարժե ունենալ։ Այսօր շատ մը ձնողներ իրենց բզդիկները կամ երեխաները անչափ կսիրեն, որ չեն հաշվեր քիշերը քանի ժամ քնածեր են կամ չեն քնածած։ Իրենց երեխային համար գհոգնին, գդարաբին, գզոհվին, անքուն կմնան եւ հաջորդ օրն էլ գաշխատին։ Ինչու՞, քանի որ կսիրեն իրենց երեխան։ Գուզեմ որ երեխան լավը լա։ Նույն բանը եթե ես քիտնամ այդ Աստծո դված բարգևը ինձի Սուրբ Հոգիով, որ Հիսուս ինչպես կուքա իմ յանքիս մեջ եւ ինձի իր զավակը գնե, եթե ես ընդունիմ, ուրեմն եթե ես այս բանը քիտեմ, ինձ համար կանց է։ Ուրեմն երկրորդական բաները կամ աշխարհային մյուս բաները կամ ցանկիս մյուս բոլոր միջավայրները երկրորդական են։ Չեմ ասեր կարևոր չեն, գսեմ երկրորդական են։ Հետաքրի մի վիճակ կա այս առակի մեջ, երբ որ ասի, որ մարդը կգնա եւ ունեցածը կծախի եւ կգա արտը կգնի, բայց արտը կգնի գանձի համար։ Այո։ Ընդհանրապես մարդկության մեջ հետևյալ բանը կա, երբ որ մարդ իր տունը ունեցածը կծախի եւ ինչ որ մի բան կգնի, կուզի որ ավելիով առաջ ընգնի, ավելիով առաջանա, ավելիով հաստատվի։ Եվ հիմնականում արտի նշանակությունը ապրուստ է, բերք է։ Եվ մարդը պետք է ճիշտ ձևով նայելով ունեցածը ծախել արտը գներ, որ արտը բերք տար եւ այդ բերքը իրեն հարստություն տար կամ կացություն դար, որ ավելիով առաջ գներ, գնար եւ կտեսնենք այս պարագայի մեջ մարդը արտին հեչ կարևորություն չի տալի։ Ապրուստա ուտելիքա եւ առաջ գնալը կարեւոր չէ, այն արտի մեջի գանձին առավելություն կտա։ Երանի այն մարդուն, որ գրնա ասել, դեր տուն իմ ամենեն կարևորս ես։ Այո։ Երանի այն մարդուն, որ գրնազել աս աշխարհին մեջ, դեր տունես իմ աբրուստս, տունես իմ բետքս, եւ ոչ թե արդը, արդը ինչպես ասիք, մեր ցանկի հաջողություններն են, մեր ցանկի հարստություններն են, անոնք լավ բաներ են, հագարակ չենք, բայց այդ մարդը ինչպես ասիք, իր ունեցածը չի ծախեց, որ ավելի մեծ արդ առնի, այլ իր ունեցածը ծախեց, որ արդին մեջի քանցը առնի, եւ թերևս քանցը առնելեն վեր, արդն ալ գծեր գերտար։ Նույն բանն է Հիսուսը ունենալը սիրելիներ մեծ քանց է։ Հիսուսով քալելը մեծ քանց է։ Աստծո խոսքին հանձնվելը մեծ քանց է։ Ինչու՞, Հիսուս մերավ հառություն արավ որդուն եւ ես մենք հավնական ցանկ ապրինք։ Հիսուս գլա մեր Տերը, մեր Փրկիչը, մեր Արարիչը, մեզ առաջնորդողը, այսօր ամենեն կարևորը ինձ Հիսուսն է։ Հիսուսն է որ ինձ պիտի փրկե իմ մեղքերից։ Հիսուսն է որ պիտի մաքրե իմ աղոթություններից։ Հիսուսն է որ ինձ պիտի առաջնորդի եւ ինձ պիտի առաջնորդի միջով հավնական ցանկ։ Ուրեմն Հիսուս իմ հոգիս դերն ու Փրկիչն է։ Ես Հիսուսի ավելի կարևորություն ունեմ, ավելի պետք ունեմ Հիսուսի, քան թե ասոր կամ անոր, որ այսօր մի քանի օր կամ մի քանի դարի ինձ օգնություն պիտի գրնանանել, քան թե իմ թրամիս, որ ինձ օգտակար է մինչև իմ ցանկիս վերջին օրը, բայց անգևերջ թրամիս ինչի՞ պիտի ծարայի, բայց Հիսուս իմ այսօրվանից պետք է, վաղվա պետք է եւ հավիտանությամբ պետք է։ Անորոմալ ես Հիսուսի իբր քանց ավելի գվազեմ եդեվեն, գփնդրեմ իրեն, որ գարենամ իր մով ապրիլ իմ ամենօրվա ցանկես։ Սարկիս եղբայր մնաց մեզ վերջի արակի մասին խոսել։ Այո։ Մարգարիտին արակը, որը որ գրեթե նման է այս պահված գանձի արակին, եթե կարելի է այս արակով առաջանանք եւ վերջացնենք մեր այսօրվա հաղորդաշարը։
Բարձր գսե Հիսուս երկնքի թակավորությունը վաճառական մարդումը գնմանի, որ քեղեցիկ մարգարիտ գփնդրե եւ բադվական մարգարիտ մգտնելով գերտա իր փոլոր ունեցած գծախե ու զանիգա գգտնե։ Այս արագին եւ ճիշտ մյուս արագին, որ հիմա պատմեցինք, դարբերությունը հետեւյալն է։ Այս մյուսը մարդը գգտնե քանցը։ Գրնան գսել փախտի բերման։ Փախտ գոյություն չունի մեր քրիստոնյա ցանկի մեջ, փախտ չի գա։ Ամեն ինչ Աստված գարաժտորդ է։ Բայց մարդը չեր փնդրեր։ Կդավ։ Շադեր այսօր չեմ գիտեր մեր վկայություններու մեջ երբեմն գրեցնենք, որ չեն գիտեր ինչ եղավ մեր ցանկին մեջ եւ Աստված հանդես։ Եվ Աստված հայտնվեցավ, Հիսուս հայտնվեցավ եւ ցանկենից փոխվեցավ, հասնվեցանք Հիսուսի, քանց արին եւ քալեցինք։ Բայց աս երկրորդը այդ վաճառականը գփնդրե մարգարիտը։ Այո։ Գփնդրե այն մարգարիտը, ինքը մարգարիտի վարպետ է, մարգարիտի մասնակետ է։ Այո։ Ինքը գուզա ամենը լավը։ Եվ ես գիտեմ, որ շատ այսօր մեզի հերոստատիտո հավատացյալներ կան, եղբայր քույրեր կամ հայրենագիցներ կան, որ փնդրդուքի մեջ են։ Այո։ Որն է ճշմարիտը, որն է իրականը։ Ամեն մեկ մի բան է ասում։ Ամեն մեկ մի բան է ասում։ Հոն երթամանի գսյանի, հոն երթամանի գնի, որն է ճշմարիտը։ Սիրելի ունգնցիր հերոստատիտո, եթե ցուն գփնդրես ճշմարիտը, ճշմարիտը Քրիստոսն է։ Քրիստոսի մեջ մտիր, հանցնվիր Քրիստոսի։ Քրիստոսի արի բր մարգարիտ, եւ եթե գփնդրես, պիտի գտնես գսե Հիսուս։ Ով որ փնդրե, պիտի գտնե։ Ինչ։ Ոչ թե հարստություն, ոչ թե առողջություն, այլ իրեն Սուրբ Օքին Հիսուսը։ Ուրեմն եթե ցուն փնդրդուքի մեջ ես, հիմա գրնաս ասել, ցանը բարձացներ եւ ասել, Դեր Հիսուս, գփնդրեմ ես։ Եկուր իմ յանքիս մեջ եւ իմ քանցս եղիր, իմ մարգարիտս եղիր։ Դու որ իմ յանքս բոլորովին փոխվի, որ ես կարանամ իմ քանցս քեզի ընել եւ քու քանցով ես ապրիլ։ Ահավասիկ այս մեր արագներուն իմաստը 4 արագս ինգ այսօր։ Այդ բզդիգը որ գմեզնա, այդ բզդիգը որ գթաղես ճշմարիտ տեղը, եթե հավատ գտնես շիդակ տեղը, պիտի մեզնա եւ մեծ օրտություններ եւ հանգստություն պիտի դա քեզի եւ քու 4 կողմինիդ։ Այս երրորդը մեծ գծցնի, որ ցուն տերևս գփնդրես, բայց չես գտնել, բայց գիտիր որ Հիսուս ջամփանը եւ ճշմարտությունն է։ Այն քանցն է, այն մարգարիտն է, այդ հարստությունն է, որ բահված է ցուն պետք է երտաս եւ փնդրես։ Ցուն պետք է քու չանքը դնես, մարդկայինը դնես։ Գիտեք սիրելիներ, շատեր այսօր գգենան եւ գսեն, Աստված ուզե, ինչ որ ուզե գլա։ Չէ, այս համարները մեզ գծցնի է, որ մենք պիտի փնդրենք։ Մենք փնդրդուքի մեջ պիտի լանք։ Աստված մեզի ցանկ տված է, մեզի հոգի տված է, մեզի իմաստություն տված է եւ մեզի տված է հավատք։ Մենք պետք է այդ հավատքը կորցածենք, որ ճշմարիտ մարգարիտը Հիսուս Քրիստոս ինքը գտնենք եւ ցկենք մնացած երկրորդական առասպելական նյութերը եւ պատմությունները Հիսուսի վրա երթանք, Գողոսացի Եփեսայի գիրքը գսե Հիսուսի մեջն է ճշմարտությունը։ Ինքն է ճշմարտությունը։ Ոչ կրոնկներ, ոչ աս կամ այն գազմագերբություններ, ճշմարտությունը Հիսուս անձին մեջն է, Հիսուսի մեջն է։ Եվ դու պետք ունի Հիսուսը գտնելու եւ Հիսուսի հետ, Հիսուս ճաշտողներու հետ Հիսուսը ճաշտել պետք ունի գտնելու։ Դեր օրդն է, եւ ցեր այս աղոթքը բարձրացեց Աստված, որ դուք ըլակ այն մարգարիտը նաեւ դուք դիրոջ համար Աստվածալ չես գփնդրե, ինչպես դուք իրեն գփնդրեք, ուզեցես բարձրացնել, օրդնել, նորոգել եւ մեծնել իր փառքին համար։ Շնորհակալ ենք Սարկիս եւ Բայր։ Սիրելիներ, ահավասիկ այս 4 առակներով մենք ցանկություն ունեցանք եւ փորձեցինք ձեզի այս Հիսուսի երկնային գաղտնիքների մասին մի փոքր ավելիով ծածել։ Հիսուս եկավ աշխարհ, հրաշքներ կատարեց, հրաշքներով երկնային թագավորությունը պատմեց եւ իր աշակերտներին կյանքերը փոխեց եւ ասաց. Գնացեք եւ այս բարի լուրը ամբողջ աշխարհով տարածեցեք։ Եվ այսպես ահավասիկ 2000 տարի է եկավ մեզ հասավ։ Այդ մի բարի օր մեզ էլ դիպչեց այդ բարի խոսքը եւ մեր կյանքներ փոխվեց։ Եվ կնինք ունենք, որ մեր անունները գրված է երկնքի գրքի մեջ։ Եվ հիմա այս նույն ձևով պետք է շարունակենք ձեզի այս խոսքը տալ։ Պիտի շարունակենք տալ եւ պիտի շարունակենք տալ միչեւ Հիսուսի վերադարձը։ Ահավասիկ ձեզ է մնում ընդունել Հիսուսին որպես Տեր եւ Փրկիչ եւ հավիտենական խաղաղություն եւ կյանք գտնել։ Տեր օրհնի ձեզ, ստեսություն։
Ինչպես մեր մարմինները ամեն օր վաստնունդին պետք ունին, նույնպես էլ մեր հոգիները աստծո խոսքին։ Սիրելի Եվրոպայի ապրող հայրենակիցներ, այսօր գուզենք ձեզ նվիրել ըստ մեր անապազորդի քիրքը, որի մեջ կգտնվին հոգևոր ընթերցումներ, սուրբ քրային համարներ, վկայություններ և պատմություններ։ Ուրեմն առանց ժամանակ անցնելու, այցելեցեք մեր գայքը կամ հեռացանեցեք այս TV-ին և մեզի ուղարկեցեք ձեր անունը և ձեր հասցեն, և մենք ուրախությամբ ձեզի կնվիրենք ծրիապար այս քիրքը։ Ձեր օգնությամբ։Գարտոս Նորեն գարավարությունները գբադերազմին իրագութեն իս ժողովուրդն է դուրան Նա իր անուշ հարցում ունիմ Գսենք որ ասված սեր է ամենում գսիրեն Ուրեմն ինչու բադերազմ գա Շատ հետաքրքրական հարցում մնի Սիրելի երիտասարդներ Եկեք ցեզի դեսա ֆիլմը դիտցուցնամ Եվ հույսով եմ որ այդքան յետ կբնասխանում դիտենք ասարցումները Եթե աստված լիներ, պատերազմ չէր լինի։ Մաղդասա, կարևոր բան ես մոռանում աղբեր։ Մենք ենք բոմբաները գցում, և ոչ թե աստված։ Չարիքի փոխարեն, չարիք մի հատուցանեք, ոևի մի գուն։ Մտադրեցեք ունել ինչ-որ բարդկեշ է բոլոր մարդոց առջև։ Որչապ կարելի է ցեզի խաղաղություն պահեցեք ամեն մարդու հետ։ Սիրելիներ, վրեժ խնդիր մի է լակտուք ցեզի համար։ Հաբա դեղ դվեք աստուլ պարգուչյան, որով հետև կրված է վերեշխնդվությունը իմս է, ես պիտի հատուցանել կսե դերը։ Շնորհակալ եմ անուշած բանասխաններուն համար։ Դերը որդն է երաս, հույս եմ, որ թուգալ լավ հասկացակ, շուտով գնեցնվինք, ծերեսություն։Հոգնել եմ այս աշխարից, այս աշխարի դարդ ու ցավից, կուգամ քեզի Տեր իմ Հիսուս, փրկե հոգիս այս աշխարից, գիտեմ Տեր իմ մեծությունդ, որ կարող ես քո զորությամբ մերելներից հարուցանես, մեռած հոգուն հարություն տաս, քույրին լույս ու ճրակ, խուլ ու համրին լսողություն և լեզու, որ ոչ ոք չասի, որ չտեսա չլսի, դու հավատում ես նոյան տապանին, որի չապ արարատ լերան գակաթին, եթե հավատում ես, նաև հավադա աշխարի վերջին, դե ուրեմը քարոզիր աստվածաշունչը արար աշխարին։
Այսպեսով վերջը գտնեմ իր այսօրվա հաղորդումը։ Ձեզի թարսյալ ժամատություն գտանք ամսվա 3-րդ և 4-րդ գիրագիները նույն ժամուն և նույն ալիքին վրա։ Մի մորնակ այցելել մեր գայքը, ուր գրնակ տեղեկացնել մեզ ծառայության նյութերը, հարցումները և նվիրատությունները մեր այս հաղորդումներու բարելավման և հարադևման համար։ Տեր օրհնեցեք, ցտեսություն։